Andrei Darnalov, այսօր այս դահլիճում տեղի ունեցածին թույլ տվեք երեք արձանագրում անել։ Առաջին արձանագրումը դուք սադրեցիք այսօր այստեղ տեղի ունեցածը։ Արձանագրում համար 2. Քաղաքացիական պայմանագիր խմբակցության կանայք ոչ միայն չդատապարտեցին, այլ նաև արդարացրեցին մեկ այլ կնոջ նկատմամբ տեղի ունեցած ագրեսիան։ Սա պարզապես ամոթ է։ Արձանագրում համար 3. Տղամարդիկ, լավ, արական սեռի ներկայացուցիչները ոչ միայն արդարացրեցին, այլ ավելին գնացին նաև հայհոյելու ճանապարով։ Ես իսկապես ցավում եմ և ամոթ եմ ապրում տղամարդկության մասին ձեր պատկերացումների համար։ Հիմա մեր հայրենիքի մի մասի հանձմանը արդարանալիս դուք մշտապես վկայակոչում եք 2010 թվականի վարչատարածքային բաժանման մասին օրենքը և ասում եք, որ սա անհերքելի փաստ է։ Ես մի քանի անհերքելի փաստեր եւս կներկայացնեմ։ Ուրեմն, Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին կարգավորումներն ու պետական սահմանի որոշման հարցերը միանգամայն տարբեր երևույթներ են, սրանք չեն կարող նույնականացվել եւ առավել եւս երկրի պետական սահմանը չի կարող որոշվել վարչատարածքային բաժանման կանոններով կամ հիմք ընդունել այդ կանոնները։ Անհերքելի փաստ համար 2. Եթե նույնիսկ մենք տրվենք այդ մանիպուլյացիաներին և կարծենք, որ այդ վարչատարածքային բաժանման մասին օրենքով են, որ այսօր Սյունիքում կանգնած են ադրբեջանցիները, ապա դուք ունեիք առնվազն 3 տարի այս իրավիճակը փոխելու համար։ Եվ ամեն անգամ, երբ փողում եք կատարում այլ քաղաքական ուժերին, ովքեր ընդունել են սա, հետևաբար նաև վեկտորը ձեր ուղղությամբ պետք է գնա, հաշվի առնելով, որ դուք ևս փաստացի կերպով համաձայնել եք, եթե որևէ քայլ չեք ձեռնարկել այն փոխելու համար։ Ակնան, Քարվաճառը այսօր գտնվում են ադրբեջանցիների օկուպացիայի ներքո, ոչ թե որովհետև կար 2010 թվականի վարչատարածքային բաժանման մասին օրենք, այլ նոյեմբերի 9-ի հայտարարության առանձին դրույթներով սահմանվում է, որ հայկական զորքերը դուրս են գալիս Ակնայից, Քարվաճառից եւ Քաշաթաղից։ Եթե թույլ տաք հիմնական իմ հարցը ձևակերպեմ։ Ուրեմն նոյեմբերի 9-ի ժամանակը սպառվել է թե՞ շատ։ Շնորհակալություն տիկին Գրիգորյան հարցի համար, բայց ես չգիտեմ, դուք երևի դահլիճում չէիք, բայց ձեր հարցը պարոն Խաչատրյանն արդեն տվել է, ես պատասխանել եմ։ Արձագանք։ Չէիք պատասխանել, հասկանալի է, որ դուք ընդունում եք, որ 2010 թվականի վարչատարածքային բաժանումը ձեր սրտով էր, հետևաբար չեք փոխել։ Իմ հարցը հիմնականում հետևյալն է։ Նոյեմբերի 9-ի հայտարարության առաջին կետում ֆիքսվում է, որ կողմերը կանգնում են այն վայրում, որտեղ կանգնած են այդ պահին։ Ցավոք, մենք Սյունիքում համայնքապետերն իմիջայլոց լավ ինքնապաշտպանություն էին կազմակերպել, նոր բնակեցեր էին ձևավորվել, և Սյունիքի անվտանգության միջավայրն ապահովված էր մինչև դեկտեմբերի 17-ը, որը համաձայն էր նոյեմբերի 9-ի հայտարարության առաջին կետին։ Բայց դեկտեմբերի 17-ին հրաման է իջեցվել, որով հայկական զորքերը պետք է դուրս գային Կովսականի և Սանասարի հատվածներից, դրանով իսկ խաթարելով ամբողջ անվտանգային միջավայրը։ Եվ կա առանձին հուշագիր, եւ երբ ասում եք նոր փաստաթղթեր չկան, նոր իրողություններ չկան, ես ուզում եմ, որ դուք շատ հստակ հայ ժողովրդին տեղեկացնեք, որ բացի նոյեմբերի 9-ի հայտարարությունից, գոյություն ունի նաեւ առանձին հուշագիր, որով կարգավորվում են Գորիս Դավիթ-բեկ եւ Կապան Ճակատեն ճանապարհները, այսինքն այնտեղ երթևեկությունը ինչպես պետք է տեղի ունենա։ Այդ հուշագրի համաձայն առաջին կետն այն մասին էր, որ Կովսականից եւ Սանասարից պետք է դուրս գան հայկական ուժերը։ Երկրորդ եւ մնացած կետերն այն մասին են, թե այդ ճանապարհներն ինչպիսի վերահսկողություն պետք է ունենան։ Այսինքն ամեն անգամ, երբ ասում եք, ես ավարտում եմ, ամեն անգամ, երբ ասում եք, Հովանյանի ինձ նկատողություն կանի, ավարտեք խնդրում։ Լավ, ամեն անգամ, երբ ասում եք, որ սա հստակ օրենքով է սահմանված, ես ուզում եմ այսօր դուք տեղեկացնեք հայ ժողովրդին, որ գույություն ունի առանձին հուշագիր, որը եւս կնքվել է մեր բոլորիս մեջքի հետևում։ Տիկին Գրիգորյան, նախորդ գումարման ազգային ժողովում մենք այդ թեմային մի քանի անգամ անդրադարձել ենք և ձեր ասած իրադարձությունների նախորդող շրջանում և հեռուստատեսային ուղերձում անդրադարձել եմ խնդրին և լուծմանը և լուծման ճանապարհներին։ Ուրեմն ես ասում եմ, որ այն իրավիճակը, որը մենք այսօր տեսնում ենք, այո, այդ որոշումը կայացվել է գնահատելով անվտանգային իրավիճակը և անվտանգային մարտահրավերները։ Եվ էլի վերադառնալով օրենքին, ես չեմ ասում, որ այդ օրենքով է դա տեղի ունեցել։ Ես ասում եմ, որ այդ օրենքով արձանագրվել է Հայաստանի Հանրապետության պետության դիրքորոշումը այդ տարածքների պատկանելիության մասին։
Սա շատ կարևոր եւ էական տարբերություն է եւ պիտի արձանագրեմ, որ նաեւ որ կացրած որոշումների արդյունքում այո, որոշակի իրադրության փոփոխություն է տեղի ունեցել, բայց ես նաեւ ուրախ եմ արձանագրել, որ հաջողվել է պահպանել որոշակի կայունություն այդ տարածքում, այդ տարածաշրջանում, եւ ես կարծում եմ, որ Սյունիքի հետ դուք եք ընտրությունների եւ ոչ միայն դուք ընտրություններից առաջ անդած սյունեցիների անունից տարբեր հայտարարություններ անում, եւ կարծում եմ, որ սյունեցիները այս ընտրություններում իրենց քվեարկությամբ գնահատական տվեցին ընտրություններից առաջ հնչած բոլոր հայտարարություններին։ Շնորհակալություն, լրություն դահլիճում։